Վահե Հովակիմյանն էլ հրետանավոր էր, բայց պատերազմի ընթացքում հայրենիքի պաշտպանությունը կարևորելով տարբեր աշխատանքներ է կատարել։ Հասել այնտեղ, որտեղ իր կարիքն են ունեցել։ Տնեցիներին մշտապես հույս տվել, որ ամեն ինչ լավ է լինելու։ Վանաձորցի հերոս Վահե Հովակիմյանը ընկավ հոկտեմբերի 27-ին Մարտակերտի շրջանում։ Վահեն ծառայում էր ներքին հորաթաղում, մոր հետ վերջին զրույցի ժամանակ ունեցել է շատ բարձր տրամադրություն, ասելով, որ իրենց մոտ ամեն ինչ կարգին է։ Միշտ ինչքան զանգել եմ, մամջան լավ է, ամեն ինչ լավ է, չգիտեմ, ոչ մի բան չենք կարող խոսանք, մենակ ամեն ինչ լավ է։ Բայց այդ օրը շատ լավ էր խոսը, չգիտեմ, շատ ուրախ էր։ Որ զանգմեր, ես ասում էի թող իր համար խոսամություն, դե ժամանակը քիչ էր լինում խոսալու, ես էլ ասում էի թող իր համար հետ խոսակարոտն առնի։ Մեծ ամասամ տանը չեմ եղել այդ զանգերի ժամանակ, աշխատանքի եմ եղել, բայց այդ զանգելա, այն զանգելա, որ Վահեն զանգեց, խոսացի, ամեն զանգի հետ ուրախացել ենք, ասել ենք փառքը շատ Աստված, այսօր էլ ձայնը լսեցինք։ Վահեն մինչ բանակ զորակոչվելը զբաղվել է բռնցքամարտով, ունենալով բազմաթիվ աջակցություններ, հետագայում դադարել է զբաղվել սպորտով։ Մասնագիտության ոսկերի չերոսը նպատակներ շատ ուներ։ Երկրորդ առաջ տեղ էր գրավել, հետո միաժամանակ անցավ, ինքը թողեց։ Հա, չգիտեմ, չուզեց էլ գնարդ, ոսկերի չէր սովորել, իր նպատակը մենակ էդ էր, որ գնար բան ապկար։ Իր արհեստանոցն ունենար, գործ է սաղել, իր եղբոր համար աշին է փոքր։ Սպայական կազմի և հրամանատարության սիրելի զինվորն էր Վահեն, ով հետ մահով պարգևատրվել է արիության մեդալով։ Միշտ Քոհեն եղել, մատնացուց են արել, որ ինքը լավ վարորդ ա եղել, կոգիկ, համեստ, կարգապա, բայց կռվի ժամանակ ինքը հետանա։ Մի ամիս կլնի, որ բերել են, իրա կամանդիրը բերեց, շատ գոհ, շատ շնորհակալ, ասեց ինքը մենակ, դե որպես վարորդ ա ինքը զորակոչվել, բայց ինքը ասեց մենակ վարորդ չի ելել, ինքը հրետանավոր ա ելել, ինքը լիցքավորող ա ելել, ինքը հաշվարկի ամեն ինչի տիրապետել ա, ինքը ասմա ամեն ինչի ոչ մի բանից, ասմա ինքը ամեն ինչից գլուխ էր հանում, ասմա միշտ ասմ ենք շարքի մեջ կանգնածել, ասմա միշտ ասմ ենք Վահեին նմանվեք, Վահեից օրինակ վերցրեք, այդ տեսեք ինչ զինվոր ա, հակուպ կապը, նորմալ, կոգիկ, մաքուր, մեքենան ասման ինձ պահում էր, որ նա եմ էր, էլի մարդեր եկել չաստից իր հետ ծառայողներից, էլ ինտեղից սերժանտներ էին, աֆիցերներ, բան ասմեն, միշտ օրինակ էլի այլ էլ ինքը։ Վահեի մասին անցյալով չեն կարողանում խոսել, նրա նախասիրությունները, ցանկություններն ու երազանքներն են ապրեցնում ընտանիքին։ Դպրոցից գալիս էր տուն, ճանապարհին ինչ կենթանի հանդիպեր, մողես կլներ, գործ կլներ, ուծ կլներ, ինչ ուզմալն էր, ոչ մի բանից չէր վախենում, մեկ էլ տեսնում ենք հետ շշի մեջին, բանկի մեջին, այ Բալաջան ես ուր ես բերել, ասում էին կազիս, որ մեծանաս ինչ ես դառնալու, ասում էր կենթանա բան կդառնամ, բայց այդ երեխա ժամանակ, հետո որ մեծացավ արդեն իր փոխվեց միտքը։ Ինչքան կենթանիներ եղնում էր, ինքը կենթանիներից վախել չուներ, ինչքան եղնում էր, մենք բոլորս վախելով փախչում էինք, ինքը մոտենում էր, վեր ունեմ, ասում էր արխային եք, չի կծենք, ինչ կենթանի ուզում ա եղներ, ինքը կենթանիներից վախ չուներ։ Մանրուքներում երջանկություն գտնող հերոսը մշտապես թույլերին օգնության հասնող էր, համեստ էր, հավասարակշռված և զուսպ, ինչպես տանն, այնպես էլ շրջապատում։ Չգիտեմ, ինքը շատ համեստ, խելոք, բարի է եղել, փոքր ժամանակ քիչ ագրեսիվ էր, բայց որ մեծացել էր, խելոք էր։ Ինքը լավ ազնիվ, շնորհքով, համեստ, սիրված բոլորի կողմից,
ձերքի աշխատանքով ամեն-ամեն ինչով հոյակապ երեխա էր, շատ մեր երեխեք հետ շփվում էր, ես շատ ցավով ապրեցի, ես վիճակից էլի, ես զոհված երեխա եմ, իմ հայրը զոհվել է, ես երանի եմ տվել, որ իմ ձերքով իմ հորը դնեմ գերեզմա։ Ինքը շատ համեստ, շատ խելացի, ամեն արածը մտածված, նա առանց մտածելու ոչ մի քայլ չեր անում, լրիվ մտածված էր անում, ինքան մեծի մտածողություն ուներ, չէր ասել իր տարիքի համեմատա ինքը, ինքան մեծ տեսակ խորհրդավոր ուրեխա էր, չգիտեմ, միշտ ասում ենք սա մի ուրիշ բնավորություն ունի, սա ուրիշ է, ոչ որ մեծացած փոքրացած այդ ձևին։ Ընկերական շրջապատում շատ հարգված, հարևանական շրջապատում, դպրոցում ուսուցիչները ասում էին շատ ճիշտ ակտիվ չի ելել, ասենք դասերին ակտիվ չի մասնակցել, բայց ամեն ինչը գիտակցելով արել, ինչ էլ որ արել է։ Ինքը չի նաև, որ ինքը վարորդ է, իր մեքենան քշի, իր ընկերների հետ հավասար կռիվ է տվել։ Ռաֆայել Հովանիսյան, Թերեզա Հայրապետյան, Թղթապանակ։